Amerikantun. Ինչքան գեղեցիկ է։ Պարիսները վարդապատ։ Նրել շուշանները, ջրաշուշանները։ Հա, բադիկ էլ կա ներս։ Դարքիրը որ ծառի համար չեն ատել ճանապարհ կղզիացրել են։ Այս մեկի բակը բակի տակերում է։ Սիրունքում։ Հուսականությամբ պարիս պարիսը, ինչքան բարձր, ոտ 4 մետր բարձրը պարիսներ են երիպ կիս։ Հնդրենք մեր Վիգենի թարմանի լասա։ Մեզ մարդ դարձնում է ոչ թե մեր միտքը, այլ մեր սիրտը, ոչ թե մտածելու կարողությունը, այլ սիրելու հնակությունը։ Հենրի Նյումեն երզում են կան և կաղսավենիք սպրակրան դում փոքր գոլդ համարներով հետպես Հայաստանը մնդումաց ասպր աստվինս տասնվեց Thank you.